Անի Երանյանը օրեր առաջ իր Instagram-յան էջում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում պատասխանել է իր հետևորդներին հետաքրքրող հարցերին, դրանցից մեծ մասը իհարկե անձնական էին, հետևորդներից մեկը հարցրել է. Եթե ներկայիս Անին հետ գնար, մի քանի տարի առաջվա Անին ինչ խորհուրդ կտար, դերասանուհին փոքրինչ էմոցիոնալ պատասխան է տվել. Կորչեն գործերը, ծնողների հետ ավելի շատ ժամանակ անցկացրու, գրել էր Անին. Հավելենք, որ դերասանուհու ծնողները վաղուց են ամուսնալուծվել և նա հեռու է ապրել իր հայրիկից և երկար ժամանակ շփում չի ունեցել նրա հետ։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։